Շանթը հասանելի է հետևյալ հարթակներում. Arm TV-ից բոքս ձեռք բերելու, DVB-T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։ Դեն սելի բարեկամներ, մեր մոլորակի դռները միշտ բաց են, իսկ տաղանդավոր մեծ փոքրիկների համար մուտքը ազատ ու գալիս են ու գալիս։ Այն փոքրիկը, որ է հիմա կգա մեզ հյուր, ախ չեք պատկասում, շատ ուժեղա, շատ, ոսկե ծամիկ, գանգրահեր, մի խոսքով կգա, ինքներ տեսնեք, դիմավորեք շատ բարձր ծափարություններով, Սասունցի Դավիթ Սարգսյան։ Բարի երեկո, Դավիթ ջան։ Բարի երեկո։ Ինչպես ես։ Լավ։ Էդ շատ լավ։ Քանի տարեկան ես։ 4։ 4 տարեկանով ես քանի՞ս ջեր։ Ես ինչեր ես քեզ հետ բերել, թույլ կտա՞ս։ Այսպես անենք, որ բոլորը տեսնեն։ Ինչ գեղեցիկ ա։ Ես շատ մեդալներ եմ արտացել են հետ։ Իսկ այդ գեղեցիկ մեդալները։ Ատոքես Արտու Ավսեն, ամա բդի շատ ունենամ։ Ենքան իրար նոման եք դիտ, Արտուր Ալեքսանյան, ինքը ով ա։ Արտուր Ալեքսանյանը։ Հա, Արտուր Ալեքսանյան, Արտուր Ալեքսանյան։ Ինչ անում ինքը, երկում ա, պարում ա, թրվրում ա, ինչ անում։ Բարբայ կպնում։ Ապրես, բարբայ կպնում։ Իսկ դու գոյլես բարբա կպնում։ Լավ, ուժեղ ես, հնմյատ սենց հարատեսնեմ։ Հավատացեք շատ ուժեղ ա, է, ախր շատ, հելե ես Չէ, դու ավելի ուժեղ ես, բայց մենք այսօր հենց դա կփորձենք։ Որտեղից ես եկել մեզ հյուր։ Չի մարդ ու Վարդակար։ Վարդակար։ Բացի բարբա կտնելուց էլ ինչ ես անում։ Բարում եմ, մարդասանում եմ, խաղում եմ։ Շատ լավ, ինչ խաղեր ես սիրում խաղալ, Դավիթ ջան։ Ընդդակ։ Ֆուտբոլ։ Ֆուտբոլ։ Իսկ երկին էլ ես, որ շատ խնդրեմ, հիմա մեր բոլորի համար մի փոքր մի բան կերկես, այս ծափարությունները ուշադիր քեզ կլսեմ։ Նորեն թուք նե դիդե մայր օղի, ինձ սրտով պիտի մանեն անկողին, մամջամ հետախեր, շատ չեմ պտացես, կրիվ են կնում, աղպես ու ես։ Դավիթ ջան, պաստորեն դու էլ ես ձյուցազնագրքում, հա, գրանցված։ Ինչի համար ենք ես գրանցել ձյուցազնագրքում։ Ատար համարով, էդար, ընձեն տեղը շատ ունեն ամատորից։ Ես վստահ եմ, որ շատ կունենաս, հլա աշխարհի չեմպիոն ես լինելու, օլիմպիական խաղերի չեմպիոն ես լինելու, անպայման, բայց սա տվել են բարբա կպնելու համար։ Բարբա կպնելու համար չէ։ Բա ինչի համար։ Ունենա Արտու Ալեքսանյան նման օլիմպիական չեմպիոն դառնա։ Հասկացա, վստահ եմ, բայց նա փոքրիկ գաղտնիք ա, ճիշտ ա, որ դու 4 տարեկան ես, բայց արդեն ծանր մեքենա ես բրդում։ Ինչ մեքենա։ Opel Astra։ Opel Astra, բարձա։ Իսկ ասաք, դու Շիրակի մարզից մենակ ես եկել։ Մանես կարկերում մամայիս, պապայիս ու ընկերխու էիս։ Բարի երեկո։ Ես բարեցեք։ Երբ զգացիք, որ այտենց հսկայական ուժ կա այս շատ գեղեցիկ երեխայի մեջ։ Դեռ փոքրուց 6-ամսեգան հասակում Դավիթը բազմոցին նստած մեջքով 2000 հատ խփում էր։ Կարող է մեջքը հարմար չէր։ Երբ նստեցնում էինք, ինքը խփում էր, պարտադիր։
Հետո մեքենայի մեջ, իր բաբայի մեքենայի մեջ միացրած էր երաժշտություն, ինքը պարում էր, գլխով հարվածեց դիմապագի կոդրից մեքենայի, ու բաբային ասում էր, ոչինչ, բաբա ջան, ոչինչ. Նորը դիրելի կոդրին։ Հետո արդեն դիտում էինք մեծ փոքրիկները, Մուգուճիկը 5 տարեկան ավտոմեքենան հրեց, 5-ը տեղից թռավ ու ասեց, բաբա գնանք, ես էլ եմ հրելու։ Գնացին ու հրեց։ Բրավո։ Այ առաջ անգամ որ գլուխ խփեց մեքենայի դիմապակուն։ Բա վաղ չկար, բայ երեխուն մի բան չլինի։ Չէ, ինքը ուժեղ է, ինքը գլխով հարվածում է բոլորիս։ Ինքը, հա, բա դու իսկ փորձել եք դուք էլ իրան հարվածել։ Վախենում եք, չէ։ Իրա բռունցքը շատ ուժեղ է, գլուխը շատ ուժեղ է։ Հլը։ Խփի դատը։ Դավի, դու չասի տենց խպին ես, թե տեղակի է։ Չէ, իսկապես հարվածը դեր։ Հիմա ըմբշամարդի է գնում, սպորտով է զբաղվում, ինքը նաև պատվոգիր է ստացել ըմբշամարդի առաջի տեղ գրավելուց, իրա պապան էլ է սպորտով զբաղվել, գենետիկորեն իրա ուժը եկել է, ինքը երևի սպորտով կզբաղվի։ Ելնելով ոնց ամբողջ դալիճ ու շատից դեզ ալսում մանավատ մնա ամբողջ ընտանիքը, հասկացա, որ ինչ որ որոշում ա տատը, տատիկն ա որոշում։ Այո, տատիկն էլ զբաղվում է։ Ծափարություններ տատիկին և ընտանիքի բոլոր անդամների մեր հյուրերին։ Գիտես, քանի որ մենք խոսեցինք Բարբայից, այսինքն Շամարտից, ես կարծում եմ, որ սխալ կներ, այսօր ես ու դու հանդիպել ենք, մի հատ իրար հետ չկպնեինք, համաձայնես, չես վախենա, որ ես ձեզ մեծ եմ, հը, թե, չես վախենա, այսինքն, լավ, հիմա կխնդրեմ, Արամը կգա, քեզ կուղեցի, դու շոյեր փոխես, ու կվերադառնաս մեզ մոտ, լավ, դուք Արամ ջան, ամեցեք։ Դավիթ ջան, մինչև դու փոխվեցիր, ես էլ ժամանակ ունեի, մտածում էի, որ գիտես, հիմա մեզ նայում են թե մեր հյուրերը, թե մեր հեռուստադիտողները, ասում են, հա, դե հիմա դու մեծ մարդ ես, են երեխեն, փոքր երեխա, դա համար մտածել արի սենց անենք, որ ուժերը հավասարացնենք, ես ու դու միասին մտածենք, որ հիմա 2036 թվականն է, օլիմպիական խաղեր են, դու արդեն մեծ սենց տղա ես, ես էլ նենց ինչ կամ հետեմ, հիմա օլիմպիական խաղերն ա, մեր մեծ փոքրիկների, այս մեր մոլորակի օլիմպիական խաղերն ա, ու հանդիպում են երկու մարզիկ, դու կլինես Դավիթը, որը կներկայացնի Հայաստանը, ես կլինեմ Հրանտը, որը կներկայացնի Մոնղոլիան, ոնց ա, բայց դու մի հատ հարցնեմ, ինչ ես կարծում, ով ա հաղթելու, դու թե ես, դու, լավ, դե արի փորձեմ, ոտես պրել չկա, ոտես պրել չկա։ Չէ, ինձ հաղթեց։ Լավ, հիմա ես խնդիրը կբարձրացնեմ։ Էլի օլիմպիական խաղերն ա, բայց ինձ արդեն հաղթել ես, ես մոնղոլիաների ներկայացնում գնացի տուն, բայց իմ տեղը կգա ևս մի մարզիկ, որը նույնպես կներկայացնի Հայաստանը, այն ինչ ես կարծում, եթե հիմա ստեղ լիներ մեր չեմպիոնը Արթուր Ալեքսանյան, ով կհաղթեր, դու թե ինքը։ Ես։ Էլի դու։ Լավ, այդ դեպքում այսօր ձախ անկյունը կներկայացնի Դավիթը, իսկ անչ անկյունը կներկայացնի հունարոմեական ըմբշամարտի աշխարհի եռակի և օլիմպիական խաղերի չեմպիոն Արթուր Ալեքսանյանը։
Շատերի որ բոլորը քեզ տեսնեն, Արթուր ջան, շատ ուրախ եմ որ մեզ հետ ես։ Ինձ գետնով տվեց ասեմ իմանաս։ Հիմա քեզ որպես ընկեր հրավիրել եմ։ Ես փաստորեն տղա եմ բերել, էլի Դավիթ։ Տենց ասում, բայց մեզ մոտ օլիմպիական խաղերն ա, Արթուր ջան, 36 թիմն ա։ Օլիմպիական խաղերին դուք եք հանդիպում, դրա համար խնդրեմ դուք պատրաստվեք, ես էլ կլինեմ ոնց ա կոչում, մրցավարը, ես էլ կլինեմ ձեր մրցավարը, պատրաստ եք, դες սկսեցինք։ Քից։ Բրավո։ Հա։ Հա։ Պաստորեն դու էլ չդիմացար, Արթուր ջան։ Պաստորեն շատ ուժեղ էր, Դավիթ, հա։ Լսեք, հլի մի հատ այ խնդրեմ այսպես մոտ իրար կանգնեք, մի հատ էլ ես գնամ չխանգարեմ, մի հատ ուշադիր էլ ես երկուսին նայեք։ Հլի հատ նայեք, Արթուր ջան, որ խնդրեմ մի հատ կգրկես մեր Դավիթ։ Ահա։ Այսինքն, ոնց որ երկու եղբայր։ Այս Շիրակի մարզը այսպես ծյուցածներ ա մեզ տալիս։ Հարգելի Արթուր, ինձ գիտես, որ մեր Դավիթը բացին այս, որ այսպես ուժեղ ընդշամարտում ա, մեքենա ա հելում։ Հա։ Ու որպեսի դրա մեջ համոզվես, մենք հիմա կգնանք դուրս, որ մեր բոլոր հանդիսատեսին կհրավիրեմ, գնանք դուրս ու կտեսնես ոնց ա մեքենարում։ Գնանք Դավիթ։ Գնացինք։ Պատրաստ ես, դե գնացի։ Մեր Դավիթը 4 տարեկան է, մինչ այս իր ռեկորդը եղել է 1000 կիլոգրամ, որը որ նա հրել է, այսօր ռեկորդի օրա, որտև այսօր մի քիչ խնդիրը բարդացրել ենք, էլի 1160 կիլո է բրդելու, պլյուս մեր Արամի քաշը, Արամ ջան, որքան 70, ուրեմն 1160 պլյուս 70, 1230, Ահա, եթե բոլորը պատրաստ են, գնում ենք ռեկորդի ու շատրություն ձեր ծափարությունները, Արամ ջան, խնդրեմ զբաղեցուք ու տեղը, մենք էլ Արթուրի հետ այստեղ կանգնենք ու շատիր նայենք, հենց պատրաստին ես սկսի։ Հնդրեմ այս պատվոգինը մեր մոլորակի ենց Արթուրն էր կեզ հանձնիր։ Այսպես բրնե, այսպես, չէ այսպես, այսպես, այնս ձեղով է։ Կո բոլոր երազանքներ իրականասնես, սա էլ կեզ, խնդրենք որպեսի Արամը կեզ ընդնի, այսպես, ահա։ Այ մեր ջուցածն է։ Դավիթը հաստատ չեմպիոն կդառնա այս ուժը։ Արթուր ջան, շատ շնորհակալ եմ, որ մեզ հետ էիք։ Շնթը հասանելի է հետևյալ հարթակներում։ Arm TV's Box ձեռք բերելու, DVB-T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։